Այսօր ցխինվալում տեղի կունենա Հարավային Ռուսիայի նորընտիր նախագահ Լեոնիդ Տիբիլովի երթումնակալության արարողությունը։ Հանդեսությանը հրավիրվել է մոտ 500 բարձրաստիճան պաշտոնյա, այդ թվում Ռուսաստանի պատվիրակությունը պետդումայի խոսնակ Սերգեյ Նարիշկինի գլխավորությամբ։ Հարավային Ռուսիայի կրկնակի ընտրությունները կայացել էին ապրիլի 8-ին, 2011 թվականի նոյեմբերին անցկացված քվեարկության արդյունքները Գերագույն դատարանը չեղյալ էր հայտարարել գրանցված ընտրախախտումների պատճառաբանմամբ։ Առաջին ընտրություններում հաղթանակ տարած Ալաջիոևան և նրա համախոհները նույնպես հրավիրված են երթումնակալության արարողությանը։